Պետական եկամուտների կոմիտեն հանրապետություն ներմուծվող և շուկայում փորձաքննություն չանցած կեղծ և անորակ դեղերի ու դեղանյութերի շրջանառությունը կանխելու նպատակով գործարկել է վիրտուալ պահեստ։ Դեղերի ներմուծման և իրացման փուլերի համար ստեղծված տեղեկատվական համակարգերը սպասարկվում են հենց ՊԵԿ-ի կողմից։ Կոմիտեի նախաձեռնությամբ ավտոմատացված վիրտուալ պահեստը համատեղ նախագծել են Պետական եկամուտների կոմիտեի և առողջապահության նախարարության փորձագետները։ Աշխատանքների արդյունքում նախագծվել է վիրտուալ պահեստ համակարգը, որը կապ է հաստատում ներմուծման, դեղերի փորձաքննության իրականացման և սպառման դիտակարարման համակարգերի միջև։ Նոր համակարգն անցել է թեստային բոլոր փորձարկումները և պատրաստ է իրական միջավայրում ներդրմանը։ Վիրտուալ պահեստը ներկայացվել է դեղերի ներմուծմամբ և վաճառքով զբաղվող տնտեսվարողներին։ Շնորհանդեսին մասնակցել են նաև ՊԵԿ նախագահի տեղակալ Աշոտ Մուրադյանը, անվտանգության խորհրդի, առողջապահության նախարարության ներկայացուցիչները և ոլորտի մասնագետները։ Միջոցառմանը դիտարկվել են համակարգի առանձնահատկությունները։ Ծրագրային լուծումներով նոր համակարգը կապահովի դեղերի շրջանառության նկատմամբ լիարժեք հսկողություն ամբողջ շղթայում, ներմուծումից մինչև սպառում։ Նախքան շուկայում իրացվելը բոլոր դեղերը պարտադիր ենթակայեն պիտակավորման։ Տնտեսվարողը կարող է պիտակարել և իրացնել բացառապես հավաստագրով ստացած և փորձաքննություն և անվտանգային չափանիշներին համապատասխանող դեղերի քանակները միայն։ Վիրտուալ պահեստը հնարավորություն է տալիս ստուգել տնտեսվարողների մոտ դեղերի մնացորդի փաստացի առկայությունը, հետևել նաև դրոշմապիտակների վերագրումներ կատարելիս թույլատրելի քանակը գերազանցելու փորձերին։ Հիմա փորձենք կատարել 8-ից ավել դրոշմապիտակների վերագրում, այս դեպքում դրոշմապիտակների դուրս գրվող քանակը գերազանցում է փորձաքննություն անցած դեղերի քանակը։ Դա նշանակում է, որ տնտեսվարողը չի կարող ավել դրոշմապիտակ դուրս գրել, քան ներմուծված դեղերի քանակն է։ Իսկ սպառողներին հնարավորություն կտրվի տեսնել փորձաքննության ընթացքում հավաքագրված տվյալները։ Համակարգի անմիջական ներդրումից և շահագործումից հետո քաղաքացիները տեղատներում դեղերը ձեռք բերելուց կարող են անմիջապես ստուգել փորձաքննություն իրականացնող կառույցի կողմից տրված տեղեկատվությունը համապատասխանում արդյոք փաստացի տուպի վրայի տեղեկատվությանը, թե չէ։ Տեղի անվանումը, արտադրող երկիրը, սերիահամարը և, որ ամենակարևորն է, պիտանելիության ժամկետը։ Նոր համակարգի ներդրման արդյունքում ապահովում են ներմուծված և իրացվող յուրաքանչյուր տուփ տեղի հետագծելիությունը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։